ՎԶԵԲ-ի հետ համագործակցության շարունակությունը մեզ համար պատիվ է, հատկապես բաժնետոմսերի առաջնային տեղաբաշխման ճանապարհին։ Մեր հարաբերությունները ՎԶԵԲ-ի հետ պարզապես ֆինանսական համագործակցություն չեն, այլ ռազմավարական գործընկերություն, որն արդեն 10-ամյակից ավելի պատմություն ունի։ Հայաստանի համար սա շատ կարևոր նախագիծ է, որը անշուշտ կունենա համապարփակ ազդեցություն։ Կարող եմ հավաստիացնել, որ Ամերիաբանկը կգործադրի առավելագույն ջանք, միջոցների արագ, արդյունավետ և հաջող տեղաբաշխում կազմակերպելու նպատակով հոգուտ հայկական բիզնեսի և մասնավորապես ձեռներեցությամբ զբաղվող կանանց և ՓՄԶ-ների։ ՎԶԵԲ-ի համար Ամերիաբանկի հետ երկարամյա գերազանց հարաբերություններ ունենալը նույնպես շատ հաճելի է։ Ծրագիրն ունի 3 շատ կարևոր բաղադրիչ։ Դա կանայք բիզնեսում ծրագիրն է, որն աջակցում է կանանց կողմից ղեկավարվող ձեռնարկություններին, նրանց համար բարելավելով ֆինանսավորման հասանելիությունը։ Երկրորդ բաղադրիչը ՓՄԶ-ների մրցունակության խթանումն է, քանի որ մենք օգնելու ենք տեղական ՓՄԶ-ներին ապահովել եվրամիության չափանիշներին, այդ թվում կանաչ բաղադրիչի պահանջներին համապատասխանությունը։ Եվ երրորդը ՓՄԶ-ների ֆինանսավորումն է, քանի որ մենք Հայաստանում ընդլայնելու ենք ՓՄԶ-ների վարկավորման ծավալները։ Շնորհակալ ենք մեր դոնորներին, Շվեդիային և Եվրամիությանը այս համատեղ ծրագրի իրականացման աջակցելու համար։ Այսօր մենք միավորում ենք մեր ջանքերը Հայաստանում գործող ՓՄԶ-ներին աջակցելու և կանայք բիզնեսում ծրագրի շրջանակում ֆինանսավորում տրամադրելու ուղղությամբ։ Մեր փորձը ցույց է տալիս, որ ձեռներեց կանայք մեծ դեր ունեն նոր աշխատատեղեր ստեղծելու և տնտեսական աճը խթանելու գործում։ Շվեդիան աջակցում է ՎԶԵԲ-ի կանայք բիզնեսում ծրագրին 2014 թվականից ի վեր։ Մենք շատ ուրախ ենք, որ Հայաստանում իրականացվում է ՎԶԵԲ-ի այս ծրագիրը։ Այս առումով ավելի կայուն ազդեցություն ունենալու համար անդրաժեշտ է տեղական շուկայի ներկայացուցչի ներգրավվածությունը։ Ուրախ ենք, որ տեղական շուկայում ունենք գործընկեր, իդեմս Ամերիաբանկի, որն ունի ծավալուն պորտֆել և նման ծրագրեր է իրականացնում։ Սա պատմական իրադարձություն է, քանի որ վարկը տրամադրվում է մեր բաժնետիրոջ կողմից, ինչը մեր հանդեպ ունեցած վստահության ապացույցն է մեր բոլոր գործընկերների, ավանդատուների և հաճախորդների համար։ Հենց դա էլ մենք առավել շատ ենք գնահատում ՎԶԵԲ-ի հետ համագործակցելիս։ Մյուս կողմից, միավորվելով շուկայի առաջատարի հետ, ՎԶԵԲ-ը կընդլայնի իր ներկայացվածության շրջանակը մեր երկրում, ապահովելով հենց այն փոփոխությունները, որոնք մենք միասին ցանկանում ենք կատարել Հայաստանում։